չկաստեղ պահակ, ասպամ ազատ անկախ ծոգոլներ են, մի երկու հատ իջացրով ուտենք։ Բա բրնե։ Ով բրնի ասպեմ պահակ։ Հենց ուչու ժամանակ բրնել են, մի անգամ վախենում եմ։ Այն ժամանակ ուրիշ էր, հիմա ասպեմ պահակ չկա, գիտես ինչքան եմ ստեղից եկե վերցե։ Հաստատ։ Որ պահակ լինի քեզ կասեմ արամ։ Այ այն այն կողմերը թթուները են այ կոնոջ։ Դա։ Գնաց։ Ստեղ ես, չէ։ Բարձրացի։ Նայ մարդ չլնի, էլի։ Դե ասում եմ մարդ չկա արամ, դե քանի անգամ կար բարձրացի։ Դե լավ բարձրացի նորմալ։ Հենա, որ հետև են վերջում կա լիքը։ Միք ճարակ, ավելի։ Ահը, կարցրացի։ Այտա, այտա, ահը։ Լիչը տարի։ Հենգար ծոգորների վրա։ Դիկնայք և բարոնայք, հանրայինի մշտապորպոք եթերին է լավ երեգոն։ Այսօր դարպասը կրավելու համար հյուր եկած է Հայաստանի մինչև 19 տարեկան կանանց ֆուտբոլի հավաքականի մարզիչ Լիաննա Հայրաբեդյանը և նույն թիմի հարձակող Բայձար Ասադրյանը և հայտնի փոփ երգչուհի Սուպեր Սակոյի վաղեմի դուետագիր Էմին։ Աշխարհի բոլոր երգերը անկիր սորված և դաղավար եկած է Kami Friends Project-ը։ Գուզեմ գիտնալ, քանի հոգիզի սկսիր է, այնպես որ եթե թուք այս հաղորդումը գտիտեք ինձի համար, Facebook-ի մեջ փնտրեցեք լավ երեգոյի թիմացի ցայն և լայքեցեք, իսկ մինչ այդ թիմավորեցեք երեգոյի մյուս հայտնիները, Գարիկն ու Արամեն Պիտրին։ Շարունակվում է թեժ, բայց հրաշալի ամառը։ Բան չունեմ ասելու, ես էլ եմ շատ-շատ սիրում ամառը, որովհետև ամառը լիքը տուրիստներ, տակ, մրգեր, տարատեսակ, բայց գիշերը գալիս է, ուզում ես քնես ու այդ ուզում ես այդ մոծակնի տանել չեմ կարող, ուզում ես բրես ես սատ կաստես մի անգամից։ Դե լավ, պետք է ես չհասկացա իմաստը որն էր, էլի այդ տիպի դաժանության ասեմ։ Գալիս արում էդ խմում են, գիշերը քեզ ինչ ես խաղում քնել, գա։ Ինքը մոծակա, հասկանում ես ինքը հա եկավ նա ծակես բան, բայց ինչի համար է տանում, հեշ մտածել ես։ Ինչի համար։ Մայրը, արամ, երեխեքին պիտի կերակրի մի բանով, ինքը չի կարա ուրիշ բան անի, գալիս է մի կտոր արունը վերցնում, բայց չի ուզում քեզ, մայր, բնության մեջ մայրա ինքը, արամ։ Մայրա։ Հա քեզ կծես, բայց մայրա։ Մայրա։ Երեխեքի համար արամ։ Երեխեքի։ Իէ, մայրա։ Այս երեխա չուներ։ Մայր, չէր։ Աշխարհը տարված է ֆուտբոլով, մեր լրագրողուհի Արուս Տիգրանյանը նույնպես փորձեց ծանոթանալ այդ երևույթին մոտիկից, հասկացեի, շատ մոտիկից, դիտենք ինչպես են։ Կյանքն անարդար է, ամբողջ աշխարհն այսօր տարված է գենդերայնապես անհավասար, միայն մեկ սեռանի ֆուտբոլի աշխարհի առաջնությամբ, հա բայց ինչի էլի։ Եվ միայն մի խեղճ լրագրող արդարության հետքերով ահավասիկ եկել է ապացուցելու աշխարհին, որ ֆուտբոլը ամենալավը խաղում են հայ կանայք ու հայ ապագա մայրերը, ի գործ։ Չորս հոգով ենք մեր թիմը։ Ո՞վ կրել ենք սարին։ Ո՞վ ավրոն։ Հիմա որ գոլ խփենք, հանելու ենք մեր մայկանները։ Դու մեր տունը Մարիան ես։ Գայս, պատկատ։ Հես տղաներ չեն գալիս նայելուդ։ Ինչ եք անում։ Գայս են։ Մտես նախավաժանք ինչ է։ Ձեր ուսողներն են։ Անձանը։ Ինչ է ձեր թիմի անունը։ Ինչ։ Երևան ԳՄ։ ԳՄ-ն ի՞նչ է։ Good morning։ Կայանը Մկրչյան, ինչ էգոիստ եք, մեր թիմը կոչվում է, մեկ երկեք, կյանքի կտոր! Եղ եք ով կլի մոտիկ ընկերուհին, որ ինձ օգնի։ Դու չէ, կան ինչ էր մոտիկ ընկերուհին։ Իսկ Մեսի ոտ էր նասին, թե Ռոնալդոյի։ Ռոնալդոյի։ Բայց դուք Մեսին էիք սիրում։ Չէ, իսկ հայ տղա, որ կա քեզ տեղը զապորտներ մոտ ձերքը ճաղերի արանքը մծրած, ոսի արմինի գուլ արմին է։ Բաժան վելեք։
Ինչի, ով թողած, դու իրան լքեցիր։ Դե ասեց ընտրիկ ամիս կամ ֆուտբոլ, ասեցի չէ ֆուտբոլը։ Սրի կար։ Երեխեք, ինձ գցեք։ Ուղի խմբի։ Ինձ դուր, ինձ դուր։ Ինչ ենք ասում տակը։ Ես հետևում եմ, ասեմ տակը տեմ, դիր։ Հա, տակը տեմ, դիր։ Հիմա տակը տեմ։ Ես եղեք ծայցի։ Չեք պաշտպանում ինձ։ Ենքում է։ Իմ ընկելույն Արմինեն, Արմինե պատրաստ։ Արմինե, ես չեզ էի տվել։ Ինձ դուր ինձ, ինձ։ Ինձ դուր քուրս։ Մեջ դրակ։ Ահել եմ։ Գոլ խմբի, գոլ խմբի։ Բան է ասում ականջից։ Չես կարա իրա ձեռից քաշել։ Ես իրան ընկերաբար էի գրկել։ Ընկերաբար դարպասապայր ժամանակ արուս չեն գրել։ Հաջորդ կարմիր քարուս տան էլ դարպաս էլ դարպաս։ Սուբյան ծախատը։ Դու, դու, կտավ, քորես, խպի։ Պայլեմ, ինչը, ինչը պայլեմ։ Գլխիցեր հավանել եմ։ Տականք։ Գենդերային հավասարությունը ֆուտբոլային աշխարհում այլևս վերականգնված է։ Վստահ եմ այս արդյոք շատ կուրախանա ֆուտբոլիստ Ասեր Շակիրան եւ գուցե մի օր կատարի մի հուսիչ երգ, ինչպես օրինակ Սամիրամիրա է ուակա ուակա է։ Ինչ այսքան իմ գոլ առատ ռեպորտաժը այս առավոտ գիշերով ձեզ համար հալումաշ եղավ Արուս Կասիլյասը, զուտ նրա համար, որ դուք ունենաք լավ երեկո։ Շնորհակալություն Արուս Տիգրանյանին հրաշալի եւ մի քիչ տանջալի ցեսպես ասած տեսանյութի համար եւ այժմ ուզում եմ այստեղ հրավիրել մեր հաջորդ շատ հետաքրքիր հյուրերին Հայաստանի Հանրապետության մինչեւ 19 տարեկան կանանց ֆուտբոլի հավաքականի գլխավոր մարզիչ Լիանա Հարապետյանին եւ նույն թիմի ֆուտբոլիստ Պայծառ Ասատրյանին։ Լավ ենք, դուք ինչպես եք։ Լավ ենք, շնորհակալություն։ Հիմա կարելի ասել այն մասնակցությունը, որ դուք ընտրել եք, դուք էլ որ հիմա դες կամաց-կամաց կորանում եք, ամենաակտուալն է։ Ամենահրաշալին։ Հրաշալին եւ հիմա էլ դա ակտուալ է շատ։ Բոլորը դրանից են խոսում, դուք էլ ամեն օր երևի դրա մասին եք խոսում, դիտում եք, բան։ Մի քիչ մեզ կպատմեք, մենք Հայաստանի հավաքականի տղաների հավաքականի մասին տեղյակ ենք, բայց աղջիկների հիմնը մի քիչ չգիտենք, մի քիչ պատմեք։ Էլի 11 հոգի են թիմում։ Այո, այո։ Թեմը ընկերների հետ իրան։ 22 հոգու։ Աղջիկների հավաքական ունենք 1 հավաքական ընդամենը, մինչև 19 տարեկանների, իհարկե ցավոք սրտի։ 19-ից հետո ամուսնանում են, գնում են։ Չէ, չեն ամուսնանում, շարունակում են մարզվել։ Հիմա ապագայում արդեն կունենանք նաև ազգային հավաքական։ Ահա։ Արդեն կմասնակցեն աղջիկներ ազգային հավաքականի խաղերին։ Բայց ես չհասկացա, ինչի՞ չունենք ավելի մեծ տարի։ Ինչա վերջանում 19-ում իրանց համար կարիերան։ Բայց արդեն քանի տարեկան է։ Հետո ընկերը չի թողնում։ 19-ը։ Հետո տեսնում։ Հետո ընկերը չի թողնում։ Այս մրցումներ մասնակցում են այնց լուրջ մակարդակի արդեն։ Այո, այո, Եվրոպա։ Որ բուծիով են արդեն խաղում։ Այո, այո։ Եվրոպայի ինտերական փուլին ենք մասնակցում։ Իդեպ այս տարի
Հայաստանում ալինելու ընտրական փուլը հոկտեմբերի համարենք մասնակցում։ Երկուսից, ոչ, հոկտեմբերի 2-ից մինչև հոկտեմբերի 8-ը բոլորին հրավիրում եմ, կարող եք գալ։ Տղաների ֆուտբոլի մասին պատկերացում բոլորս կազմում ենք։ Այդ կան ինչ-որ տենց առանձնահատուկ բաներ աղջիկների ֆուտբոլից, այսինքն պատ շարվելուց տղաները կանգնում են, գիտենք բոլորս։ Աղջիկների դեպքում են որ դե խփի կամ չի ասում։ Տղայս խփի կամ ինչ-ինչ առանձնահատկություններ կա։ Ես նոր ասեմ։ Հասկացա՞ր, այս չկա էլի, այս էս անիմաստ process-ը։ Միացած ինչ են։ Սկսած կանգնած դրամար։ Դե։ Իհարկե, այդ առումով աղջիկները ավելի հանգիստ են կանգնում պատի մեջ։ Առանձնահատկություններ։ Պատին հենված նույնիսկ։ Այդ առումով առանձնահատկություններ գրեթե չկա, նույն ֆուտբոլն է, ոնց խաղում են տղամարդիկ, նույն ժամանակով, նույն կանոններով, ամեն ինչ նույնն է։ Տրավմաները, բան, բոլորը։ Ամեն ինչ նույնն է։ Ախ, եղունգս ջարդվեց, բան, կարմիր քարտ դրա համար, բան։ Այո։ Այսինքն տես կանոններում տես տարբերությունը չկա, բացի որ պատը վիզուալ ուրիշ կերպ են կանգնում, հա։ Այո։ Դա կանոնների մեջ չի մտնում պատը, ընդհանրապես։ Իսկ որ ինչ-որ մի աղջիկ տենց է կանգնում, ոնց որ տղաները սկսում են ինչ-որ կասկածել, բան, հա։ Պատի մնացածը սկսում են հերո գնալ կամ ազգանալ։ Արմինե Արիստո, ի՞նչ է եղել, որ մենք Արուսի ռեպորտաժից տեսանք, որ շատ ծանր մարզումներ եք ունենում դուք։ Մի քիչ ավելի մանրամասը կպատմեք, օրինակ աղջիկներին տանջելը ինքը հաճելի process է, հաճելի process։ Մի քիչ էլ բան, թե դուք խիստ մարզիչ եք։ Ընդհանրապես խիստ մարզիչ եմ, բայց մենք մարզումների ժամանակ ունենում ենք նաև զվարճալի մարզումներ, որ լիցքաթափվելու։ Ջարդվեց ոդկը։ Ոչինչ։ Ծրագրով նախատեսված մարզումներ են, ինչպես որ ծրագրում ենք տղաների խաղերի ժամանակ պլանավորում ենք նույն մակարդակով նաև աղջիկների հետ ենք անցկացնում։ Եվ տանջվել կա, եւ հանգիստ մարապունքներ, մարզումներ կան։ Բայց աղջիկները այդտենց սիրալվել ունեն, բան, վատ կոմենտից նեղվել, թույլ խաղալ, բան, սենց բան էլ լինում, հա։ Մենք հոգեբանորեն պատրաստում ենք աղջիկներին, որ չկոտրվեն, սիրահարվել կարելի է, բայց հերվից։ Չէ։ Բայց։ Չէ, մենք օրինակ պայծառը հիմա նշանված է։ Ահա։ Այդ սիրահարվեց ու նշանվեց մի անգամ։ Իսկ ընդհանրապես դիմում են նման դեպքեր, այսքան չգիտեմ, միգուցե ավելի պրոֆեսիոնալ, այսքան թիմեր, ովքեր մասնակցում են արդեն վերևներում, այսպես ասած, պայմանագրի մեջ կետ, որ չի կարելի ամուսնանալ, ունենալ երեխաներ, բայց որտեվ շոու բիզնեսում օրինակ դուրսը կան այդպես բաներ, որ երկչուհիներին պրոդյուսերները ասում են, չես ամուսնանում, երեխա չես ունենում, միջև պրոյեկտը չվերջանա կամ միջև չասենք կամ ասենք ինչ որ։ Միջև մի հատ մեզնից չունենաս։ Չէ, Հայաստանում հաստատ չկա պրոֆեսիոնալ պայմանագիր, չունենք եւ կետ նմանատիպ չունենք, սակայն Եվրոպայում կամ աշխարհում, այո, պրոֆեսիոնալ ակումբներում ակումբի որոշման կանոնակարգում նման կետեր լինում են։ Իսկ մեզ մոտ հակառակն է, այսինքն տրեներ, ես ուզում եմ ամուսնանալ։ Վայ, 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 հենա հենա համեցակիցեցի, այսինքն կոնյակը բացեք բան։ Այո, այո։ Բայց դուք դեռ հայկական Հայկական կոլորիտը վայ։ Այո, այն դու ինչի՞ ուտեցին ֆուտբոլը։ Ոյ։ Նախ սկզբից ուրիշ սպորտով եմ զբաղվել։ Ինչով։ Շատ հեռու էր ֆուտբոլից։ Հա, նա էնց կարատե։ Կարատե։ Կարիք դու զգուշացիր։ Ես ասեմ, նայելով այժմյան աշխարհի խաղերը, ես կարծում եմ, որ իրանք հետ կապ ունեն, որովհետև լիքը ֆուտբոլիստներ կան, որ միանշանակ գնացել են կարատեի մինչև ֆուտբոլը, որովհետև դու տեսնում ես, որ քեսից մեկը ու կարատեով եք զբաղվել։ Հա, հետո զգացել եք, որ կփում եք ինչ-որ մի բան ուզում եք կապնի, էլի, հա։ Խաղերի ժամանակ նկատեցինք մի անգամից դու գնացել եք, որպեսզի տաղանդներ փնտրեիք երիտասարդների մեջ եւ բացառին նկատեցիք։ Այո։ Արդարացրես նա ձեր հույսերը։ Այո, այո։ Իսկ որ նշանվեց չնեղվեցիք, որ այդքան։ Ոչ, քանի որ նա շարունակում է մարզվել ֆուտբոլով եւ կշարունակի մարզվել, կարծում եմ։ Այո։ Մենք էլ ենք հուսով, որ դու կշարունակի բացառը։ Չէ, դու կարող այդպես եք կարծում, բայց եթե նշանած այդպես չկարծեց, հա։ Նշանածնել է այդպես կարծում, ճշտված է։ Նշանածնել է այդպես կարծում, ճշտված է։ Իսկ հիմա շատ հավես բան ենք ուզում ձեզ հետ անցկացնել, որը կոչվում է «Վայ կներես ուզում էի խփել շշ»։ Վայ կներես ուզում էի շշ»։ Դե սկսում ենք մեր հավես բանը, որը կոչվում է «Վայ ուզում էի խփել շշին»։ Պատրաստ եք։ Այո։ Կարծում կրայեցիք ինչ պետք է անենք, պետք է փորձենք խփել շշին։
բայց պետք է աշխատենք միամիտ կպտենք Արամի դեմքին։ Ասեմ, ասեմ, որ ձերով բզելը մեզ մոտ խրախուսվում է, մի քիչ ֆուտբոլից տարբերում ենք, և ումից ենք սկսում, մարշից, համեցեք։ Ես որակա, ասեմ, որ ես։ Ես է հաստատ ես հաղորդում, նա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Պայծառ ջան։ Ա, ձախլիկ ես, հա։ Այ, հիմա իսկական ընկերական մոտեցումը։ Մոտ էիս։ Ել անցար։ Դու ես շատ բան ես պոնձ։ Ույն էրտականությամբ դեմքըտ մի քիչ մեզ մոտիկ բեր։ Ենաց։ Վայ, ծար, պայ, պատկերասա վինալ, վինալի պենալ, այդ պենալը կեզ ինձ է կախված։ Դու մեզ ու հին ես իմա մեր։ Ենաց։ Ես ուզում եմ հասկանամ, դուք ծափահարում եք, որովհետև կպնում եք ինձ, թե որովհետև չեք կարող կպնեք շշերին, այդքան մարդը տեղ հավաքված։ Դու ինչ պատասխան ենք ես կգողացնի։ Ես կարծում եմ, որ դուք շատ թուր մասնակիցներ եք բոլորդ։ Այս սրանց դու չես կարծի այս մեր։ Հետո դեն այդ։ Հատքրասում ես, այդ մի գլուխը տայս ենց որ թրնելով գնել։ Ես հասկացա, պաստեր միշտ պետ կա սկզբից վիրավորես, որ հետոնոր հարցունքի հարցես։ Դե ինչ, վտանգավոր դրություն է, ու միշտ մի հոգու համար է դա վտանգավոր, գնացինք։ Համարյա բայք, համարյա, համարյա։ Մոտ էր, արջան։ Ես շատ բան ունեի կեզ ասելու, բայց հիմա էլ չեմ ասում, միանգամից անում եմ։ Հավայ։ Ես հիմա արել եմ, նոր սերունդ է հիմա։ Նա, նոր սերունդ է։ Նոր սերունդ։ Հուսում ես մեկը ճիշտ տեղին կգնա, չէ, Լիանաջան։ Այո, այո։ Բայց մեր կուզաս ճիշտ տեղին։ Միրապե, միրապե։ Ամեցեք, ամեցեք։ Լուրջ։ Հայցարջան։ Բայց ես ասեմ, մի էիք ու ատես ենց հարվը զուստանում, նակահուտին մոտենում եմ արդեն, ոտե արդես չվ ոգիլուխս պտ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 պ Չկա ոչ մեկ կամեցող, ողակի եմ, ատը ես տշեմ։ Մենք ուզում ենք հնարավորություն տալ դահլիճից մի հոգի օգտագործի այս հնարավորությունը և այդ շիշը փորձի գցել։ Ով է դահլիճից, որ ուզում է, ահա, մեկ տղա, երկու տղա, իգական սերի ներկարծ Բայց ես մի գծի վրա չեմ, դրա համար տենց անում, ում սենց, ուծեմ։ Խղճալը մորացեք, խիղճը մորացեք առասեք, հարգանքը մորացեք, սա սպորտա։ Ո, ես պատակ է անում ես։ Ստեղ արյասսեք։ Այկները ուզում են շշին կապել։
Շնորհակալ եմ շատ, շատ հետաքրքիր եւ օգտակար ծիրեր եք դուք Արամի համար առաջարկ։ Շնորհակալություն, ես այս ցանկը տալիս եմ ձեզ եւ ասում չփոշմանեք։ Աղջիկների հավաքականին հաղթանակներ ենք ուսման։ Շնորհակալություն եմ Գարիկի հոբին կրթադաստիարակչական բաներով զբաղվելն է, ուստի նա երեխաների հետ մի փոքր զրուցել է տարբեր ասացվածների մասին և ստուգել նրանց իմացությունը այդ ոլորտում։ Ուշադրությունը դեպի էկրան։ Ողջույն, հարգելիս, այժմ ես քեզ ասեմ ասացվածքներ, դու փորձի շարունակել, եւ ինչու՞ չէ նաեւ ինձ ասա, թե քո կարծիքով ինչ է այդ ասացվածքը նշանակում։ Էշի ականջում Ինչ։ Սա ճշտին է։ Ինչ է նշանակում Էշի ականջում քնած ես։ Այդ երեխան, որ քնած է լինում, երազատենը, որ ինքը Էշի ականջում քնած է, ու զարանցում է, ասում է Էշի ականջում քնած է, մայրիկը ասում է՝ վեր կաց, Էշի ականջում քնած ես։ Ասում են՝ եղունգ ունես գլուխդ Ինչ արա։ Կտրի։ Ոչ, գլուխը եղունգ չունի, մարդիկները եղունգ ունեն։ Իսկ որ մարդիկ ասում են եղունգ ունես, գլուխդ քորի, ի՞նչ է նշանակում։ Դա, եթե եղունգ ունես, կտրի։ Մենակ, եթե ձեռք ունենան, ոտով էին քորում։ Կամ աշխատ ծառինեն, գլուխը պահում քորում։ Կամ է բլոշն են լծնում, իրանք են քորում կծելով։ Էշ, մի սատկի, ինչ է կգա։ Կսատկի։ Ինչ են ասում, էշ մի սատկի գարուն կգա։ Ոտև կարնում իրան պտի նոս բանեն։ Էշը, որ ջղայն ացացա լինում, ուզում է իրան վնաստա, ասում են էշ մի սատկի գարունը գալիսա։ Ճտերը, աշնանը ինչ են անում։ Սատկում են։ Ինչ են ուզում մեծերը ասել, երբ ասում են ճտերը, աշնանն են հաշվում։ Ճտերը կարան ճճպեն։ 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 Ինչ են ասում ստի ոտը կարճը։ Դանավ ասում են, որ ստի Սրտի ոտը կարճ է ու կոպիտ։ Կարմիր կովը կաշին ինչ չի անի։ Կովը սատկած է, կարմիր է։ Ինչ են ուզում ասեն, երբ ասում են շան անունը դու փետնար ձեռքդ։ Դա նշանակում է, որ դա սեն է կարևոր։ Պապը ամեն անգամ ինչ չի ուտի։ Հավիտոս։ Խոտ։ Բա ինչ են ասում, շնից մաս պոկելնել է օգուտ։ Դա գողերն են, որոնք մարդկանց տունը, ինչ կաշկա գողանում են մարդկանց տանի բաները։ Ու վերջում էլ շան մազերն են պոկում, որովհետև շնից մաս պոկելը պարզվեց օգուտ է։ Բայց ոնց են պոկում, եթե շունը կողում մաշյում է։ Կաշն է, որ մենակ կաշուն է։ Հա, իրանք օգուտ չեն։ Սնիտ ոչ մի բան չի կարելի պոկել։ Ժամանակն է, որպեսզի այստեղ հրավիրենք մեր հաջորդ հյուրին։ Դիմավորեք, սիրված, սպասված, կարոտված երգչուհի Էմի։ Մեզ յուրեկել, բարի գալուստ։ Ողջույն։ Թե տաղավար, թե Հայաստան։ Գնացիր։ Եվ, եվ։ Գնացիր։ Չէ, հիմա հետ եմ եկել։ Հետ ես եկել ու հետ ես եկել։ Չէ, գնալու եմ էլի։ Գնալու ես ու գնաս։ Ամիշտ գնալու եմ գան։ Գնում գալիս ես։
Շատերն ասում են Էմին երևի տենց բեմից հոգնեց արդեն բան ու բոլորի նման էլ բանչունի ստեղանելու թողեց գնաց ամն, ճիշտ են ասում։ Չէ, դա երևի թե անիմաստ խոսակցություններ են, այն մարդը ով սիրում է բեմը, ես բեմ ավելի ճիշտ այն մարդը ով սիրում է երաժշտություն, նա դժվարությամբ կարող է թողնել այն, այդ իսկ պատճառով ես չեմ թողել բեմը, ուղղակի ժամանակահարապես դադար եմ տվել, որպեսզի ընտանիք ստեղծեմ, երեխաներ ունենամ և մեր ազգը շատացնեմ։ Ապրես դու, մեր ազգը բայց, ասա։ Այո, այո, այո։ Երկուսն են, տղա են։ Պատկերացնում եմ, դաժան է լինելու։ Անոներ մեր քո տղաներ շատ կարայնացած կանչում էր քեզ շատ հերոսադիտողին շատ կարևոր կլինի անուններ երեխաների ինձ թվում է հայկական անուններ են Դանիել եւ Մարտին Դանիելը Մարտը հայկական անուն շատ հայկական անուններ ոնց Դանիելը մեծնա այո որ Դանիելը մի քիչ երևի ասել եք լավ է շատ արտասամանյանան հենց մի հատ անուն դնենք որ լրիվ հայկական տեղ գցեն կամ չէ իրականում Մարտինի անունը պապիկի անունն է ամուսնուս պապայի անունն է իսկ Դանիելինը Ուղղակի ստացվեց այդպես։ Ես գիտեմ, որ մեծը սիրում է հաստեղ Երևանում տրանսպորտ նստել։ Այո։ Երթուղային, դու այսինքն խապել ես, ասել ես ատրակցիոն է, բալ ես, սենցա ձևը, այնպես պետք է ասես սխմած, սխմված լինեք, ուսես գնաք, ասես։ Երկար շոկ։ Կոսկ եմ տվել տրալեյբուսի, չգիտեմ, հայերեն։ Այդ տրալեյբուս չի նստել։ Տրալեյբուս դու ես նստել ինձ թվում է նույնիսկ։ Ես նստել եմ, չէ, ես փոքր ժամանակ երևի թե կոմունիստական տարիներ։ Այն ժամանակ, որ հետևում փիչում է, հետևից կախված աշխատում էր։ Այո։ Բոյս չխափնվեք, տարիքով բավականին մեծ եմ։ Մենք գիտենք քո տարիքը, բայց չէ, ես բոյ չեմ խափնում։ Նստի են, նստի։ Մեկից գիտեմ դու միշտ գնացել ես Լոս Անջելես եկել ես, այնտեղ Արորիային ծանոթ ես եղել, բայց այդ մշտական մնալու կարգավիճակին հեշտ հարմարվեցիր։ Երևի թե ուղղակի բախտս բերել է, որովհետև իսկապես ինձ համար լավ է անցնում Լոս Անջելեսում։ Ահա ուրախ ես։ Եվ բացի դրանից հիմա ավելի շատ զբաղված եմ երեխաներով, ինքս եմ դաստիարակում, ինքս եմ մեծացնում, բնականաբար օգնում են ամուսնուս ընտանիքը, բայց որոշել եմ ինքս տեսնել առաջին քայլերը, առաջին, չգիտեմ, ամեն ինչը ինչ առաջին անգամ են երեխաները անում, ուզում եմ ինքս տեսնել։ Առաջին 30 տարեկանը։ Այո, առաջին 30 տարեկանը ուզում եմ անպայման ես նշել, ինքս նշել։ Մայրական այդ կենցաղային թոուբոյի արանքում ստեղծագործական պահեր լինում են։ Երբեմն այո, բայց երևի թե ամեն ինչ կսկսեմ սեպտեմբեր ամսից։ Օ, պլանավորում ես արդեն։ Այո, աշխատանքներ եմ տանում, դեռևս ոչ մի բան չեմ իրականացրել, բայց առաջին կարևոր քայլերը արվում են։ Դու չես կարոտել, այն որ դու ես կարոտել, իսկապես շատ։ Ամեն ծառի տակ։ Ամեն ծառի տակ։ Բայց ես ընթացքում։ Բոլոր մարզերում այո։ Ընթացքում բեմ չես բարձրացել։ Չէ, երկու անգամ Իջել եմ։ Մրցանակաբար։ Չէ, մեկ անգամ եմ իջել, այդ ժամանակ դեռ YouTube-ը այդքան տարածված չէր եւ այդ իջնելս ամբողջ աշխարհը գիտեր, ափսոս, ափսոս YouTube չկար։ Դա այդ մրցանակաբաշխության, մրցանակաբաշխության ժամանակ, երբ Ռազմիկանյան ինձ փրի։ Ի՞նչ ես ասում այդ կադրը։ Ինչ էլ ես։ Այո, շատ չկայմա YouTube-ում։ Կա, ուղղակի ես չեմ երևում։ Միջայլոց նոր ընթացքում Եվրատեսի լասեցի ու հիշեցի, որ Սեվակներ վերջերս մեկնել եւ ատեսել լավ ելույթ ունեցա, բան չնանք ասելու, իրոք լավ ելույթ ունեցա, բայց մենք տխրեցինք մի պահ, որ այդպես ավարտ ունեցավ։ Հետո քեզ համար ուրախացանք, որ դու մենակ ես այլևս։ Ես էլ տխրել եմ։ Չնայել նոնսենս, էլի։ Իրականում ես էի տխրել, որովհետեւ քանի որ հայկական մենտալիտետի մեջ մենաշնորը սիրված բան է, ես չէի ուզում զրկվել մենաշնորի։ Չէ, նոր Հայաստանում չկա մենաշնորը։ Շատ լավ, ուրեմն բոլոր կարծրատիպերը կոտրվեցին այս Եվրատեսիլով։ Չէ, անկես քե շատ են կարոտել։ Երևի մի երկու տարի է։ Երկու ես Լոս Անջելեսում հանդիպել եմ Էմին վերջին անգամ, բայց այն ժամանակ հենց մի բալի։ Ուզում ես ասես դու չես կարոտել։ Չէ։ Չէ, ես շատ եմ կարոտել, բայց նկատի այս ընթացքում չէի տեսել դու Էմին, ես տեսել եի դրա համար այդքան կարոտած չէի, եթե ասում։ Էլի կոպիտը ամեն դեպքում։ Չէ, կոպիտ, ես վերջին անգամ գնացա տեսել եմ իրան։ Իմ արթնանում ես, բայց արդեն գոպտությունն է։ Նեղվեցի՞ եմ, վիրավորական բան կա դրա։ Շատ։ Ես բացա։ Չէ, գնացի ես։ Չորա իրա, բա անիմաստ գոպտում ա չի։ Բոյի չա։ Անդա վերևից եմ աննայում մի քիչ դրա։ Խմելու ձևը զգացի՞ր, արոմարական։ Իրան ուրիշ դիճ։ Դա վեսա ջուր չի, որովհետեւ։
Շատ հավես բան ենք ուզում քեզ հետ անցկացնել։ Այս շատ հավես, որը կոչվում է կեղտոտ հարցեր։ Կեղտոտ հարցեր։ Տիկնեք եւ պարոնեք, այժմ մենք անում ենք մի հավես բան, որը լինելու է հավես ինձ համար եւ հանդիսատեսի եւ ձեզ էլ հեռուստայից, չեմ կարծում, որ այդ հավես բանը կլինի կարիքի եւ մի համար։ Հավես բանի իմաստը կայանում է հետեւյալում. ես կտամ հարցեր ֆուտբոլային թեմատիկայով եւ այդ հարցին պետք է փորձեն մեր մասնակիցները ճիշտ պատասխանեն։ Եթե նրանք պատասխանեն սխալ, ապա նրանց գլխին կգա շատ դաժան փորձություններ։ Իսկ թե ինչ կլինի, դուք կիմանաք քիչ հետո։ Եթե մասնակիցներից մեկը ճիշտ է պատասխանում, ապա այնինչ որ գտնվում է տարայի մեջ, լցում է հակառակորդի գլխին։ Դե հիմա տեսնենք ով ճիշտ պատասխանի, տեսնենք ով ընդ որում ֆուտբոլից ո՞նց ես ասում, դու լավ ես։ Ես ընդհանրապես ֆուտբոլից ոչինչ չգիտեմ։ Մեզ հետ էլ պետք էր։ Միայն Դևիկ Բեխեմին գիտես, չի փրկի քեզ այդ իմացությունը։ Գնացինք եւ այսպես։ Այս ֆուտբոլիստներից ում ես հարցնում։ Ինչ ես քեզ կարծեմ, Գարիկ։ Պատրաստ։ Այս ֆուտբոլիստներից ով է ավելի շատ փսխել խաղադաշտում։ Ով է այս ֆուտբոլիստներից ավելի շատ փսխել խաղադաշտում։ Ցույց վազը, վազը մեկ։ Եվ այսպես։ Սերխիո Ռամոս, Լիոնել Մեսի, Լուիս Սուարես։ Երեքն են ֆուտբոլիստներ են։ Ես հիմա փորձում շո մեկի անունը հիշեմ, որ ասեմ, բացի Մեսից, որտեղ Մեսի շաբլոն կլինի, չէ՞։ Սերխիո Ռամոս, Սերխիո Ռամոս, Լիոնել Մեսի, Լուիս Սուարես։ Լուիս Սուարես։ Լուիս Սուարես։ Աստված քեզ հետ։ Եկեք դրեք։ Ձեր զգացողությունները։ Ուսումնա սխալվեցի ամեն դեպքում։ Ճիշտ պատասխանը Լիոնել Մեսի։ Ուրաբաչուն է։ Էս այդ սխացների հավաքածուն չէր, չէ՞, տարայի մեջ էս ուսում։ Լավ, շարունակում ենք։ Եմի, հաջորդը դու ես։ Շաքար կբերեք։ Ուրաբա։ Բայց քաղցրա շաքարով, հա թե չէ։ Եվ այսպես։ Տակեր գոնե։ Հա, գոլոս, հեսա քսարես։ Ավելի տակեր նաձ։ Օքեյ, հաջորդ հարցը։ Որ թիմի ֆուտբոլիստներին են անվանում ոչխարներ։ Դերբի Քաունթի, Ստոկ Սիթի, Էստոն Վիլլա։ Ես կարծում եմ դու գիտես այս հարցի պատասխանը, էմի։ Որտեղ հակառակ դեպքում Բայց իսկապես չհիշեցի անվանումները։ Դերբի Քաունթի, Ստոկ Սիթի, Աստոն Վիլլա։ Մեսի։ Մեսի։ Երևի առաջինը։ Դերբի Քաունթի։ Թող քեզ բրկեն ամենակարողները։ Եվ ամեն ճիշտ է։ Հեսա մի քիչ հետո կչորանաս։ Խնդրեմ, քեզ խոսապող Գարիկ ջան։ Ինչ եմ արա։ Հա, ուզում ես ես կպայեմ, լավ։ Չէ, իմ կարգը վիճակում ով իրավունք ունի խոսել։ Հեսա մի 5 րոպեից մենք կտեսնենք քո արձանը։ Ահա, լավ։ Ամեն դեպքում սենց արա։ Սենց արա։ Դե, մենք ո՞րտիս գիտե այդ պատասխանը։ Ես թիվ ասեցի ուղղակի։ Գարիկ, պատրաստ ես հարցը քեզ։ Գնաց։ Որ հավաքականի մարզիչն է միաժամանակ աշխատում նաև ատամնաբույժ։ Ահա։ Գիտես պատասխանը։ Իհարկե։ Լյուքսեմբուրգ, Իսլանդիա, Մալթա։ Երևի Իսլանդիա։ Իսլանդիա։ Ահա, հաստատ ընդդեմ նստում է զարգացած չի ֆուտբոլը, կողքի գործ արկավորա։ Իսկ Մալթայում տենց շատ են, հա, գործերը։ Մալթան էլ։ Մալթա թե Իսլանդիա։ Իսլանդիա ասա։ Իսլանդիա։ Իսլանդիա։ Իսլանդիա։
Իսլանդիա, հա։ Իսլանդիա։ Ես հեռանում եմ այստեղից։ Դե տեսնենք։ Եմ Իսլանդիա։ Շատ սառը։ Սառն է։ Գնացինք առաջ։ Բայց Մալտաներ։ Ինչն է։ Ինչ ասես։ Իսլանդիա, Իսլանդիա, դու ճիշտ ես, Իսլանդիա։ Հա, ճիշտ ես։ Արագ ասեն, քանի չեմ։ Ես չի զգացում, որ ճիշտ է։ Չէ, դու ինչ ասեցիր։ Իսլանդիա։ Իսլանդիա, Իսլանդիա։ Գնացինք։ Հանկարծ չհուշեք։ Երրորդ հարցը 12 հարցից։ Հիմա նա դեր։ Հա։ Դու տենց իմացի։ Ում առանձնատան հյուրասենյակում է փակցված սեփական ոդքերի լուսանկարը։ Պստում ես պատասխանը բոլորը գիտեմ, բայց ասում եմ, էլի ամեն դեպքում Զլատան Իբրահիմովիչ, եմ ես վերցու, որ սա պատասխանելու ես։ Անդրես Ինեստա եւ Նեյմար։ Այսինքն ոդքերը, այսինքն։ Ես իրանց չեմ տեսել։ Ոչ էլ ոդքերն եմ տեսել։ Երեք տան շատ սիրուն ոդքեր ունեն։ Ֆուտբոլիստի ոդքեր, բայց ինչ որ մեկը շատ է սիրում եւ երկրպագում իր ոդքերը, դրա համար փակցել է այդ ոդքերի նկարը իր տանը։ Սիմպաթիայով ասեմ, հա, անունները։ Զլատան Իբրահիմովիչ, Անդրեաս Ինեստա, Անդրես Ինեստա եւ Նեյմար։ Զլատան Իբրահիմովիչ, Անդրես։ Անդրես Ինեստա։ Չգիտեմ։ Անդրես Ինեստա։ Չէ, սпасեք։ Զլատան Իբրահիմովիչ, Անդրես Ինեստա։ Առաջինը։ Զլատան Իբրահիմովիչ։ Եմիս քարանում եմ արդեն։ Սա։ Ես դրան եմ սпасում։ Զլատան Իբրահիմովիչ, Անդրես Ինեստա, Նեյմար։ Երրորդը։ Նեյմար։ Դե հա։ Դե ուրեմն Նեյմար, ի՞նչ ասես։ Եկեք տղեկ։ Կորը հեշտ փորձություն էր։ Իրականում ճիշտ պատասխանն է Զլատան Իբրահիմովիչ, այս ուղակի։ Վերջինը, գարի խնդրում եմ, կարող ես բռնել, թե ես պայեմ։ Կպայես։ Ո՞վ է խոստովանել, որ հանդիպումներից առաջ հյուրանոցում սիրում է էրոտիկ ֆիլմեր դիտել։ Ահա, հեշտ է։ Զինեդին Զիդան, Անդրեյ Շևչենկո, Ջան Լուիջի Բուֆոն։ Հարցերից ծերացել ես գալ, ես գնում եմ։ Так, ինքը դրամաբանական մի քիչ հարցա, չէ՞ երևի։ Կամ է, չէ՞, գիտես։ Եթե Ո՞վ է խոստովանել, որ հանդիպումներից առաջ հյուրանոցի առանձին սենյակում էրոտիկ ֆիլմերը դիտում։ Զինեդին Զիդան, Անդրեյ Շևչենկո, Ջան Լուիջի Բուֆոն։ Երրորդը դու խոանում ես։ Երրորդը դու խոանում ես։ Ալեգը մի խոսքով այդ։ Երկրորդ։ Երկրորդ տարբերակ Անդրեյ Շևչենկո։ Անդրեյ, հա։ Անդրեյ, դա, դու դումում ես, թե Անդրեյ։ Չէ, Անդրեյ չէ, այսինքն չէ, Անդրեյ չէ։ Երրորդը։ Ջան Լուիջի Բուֆոն։ Ջան Լուիջին այդ Ջան Լուիջի, այսինքն օծանելիքի Ջան Լուիջի Բուֆոն։ Ես կարծում եմ երրորդ տարբերակ Ջան Լուիջի Բուֆոն։ Տրեկեկեկ։ Հայլում ես ամբողջությամբ։ Օգնել եմ այս շքեղ փայլերից։ Եվ այսպես խաղը ավարտվում է, Էմին փայլում է, իսկ Գարիկը ծերացավ։ Եվ այսպես 3-2 հաշվով հաղթող է ճանաչվում Գարիկը այս մրցույթում, բայց դա ի՞նչ կապ ունի երկուսն էլ։ Շատ սիրելի Էմին, շնորհակալություն, որ եկար այսօր, եղար մեր հյուրը, խաղացիր այս հիանալի խաղը, այս ծաղիկները քեզ, այս ծափարությունները քոնն են։ Եվ պատրաստվենք։ Եվ պատրաստենք վերջում երկենք իրար հետ։
give me fire, give me reason, take me higher. See the champions that have built now, unify us, make us spread now. In the streets our head are lifting, all will lose us, inhibition, celebration, it's around us, every nation, all around us. Singing forever young, singing songs underneath the sun. Let's rejoice in a beautiful game, and together at the end of the day. We all say when I get older, I will be stronger, they call me freedom, just like you're waving. When I get older, I will be stronger, they call me freedom, just like you're waving. Flag.